Գազագերբությամբ սոցիալ-դեմոկրատ հնչակյան գուսակցության Թորոնտոյի վարիչ մարմնին սեպտեմբեր 23-ին դեղի ունեցավ հնչակյան 20 գաղաղաններու 101 ամյակի ոգեգոճումը։ Օրվան պանախոսն էր Ալեքսան Քյոշկերյան։ Հարյուր մեկ դարվան հերավորություն մը գպաժն է մեզ, այն սև տվագանեն, ուր գանխամդացված ու ձրակրված պնաչնչումի ենթարգվեցավ ասկմա ամպողջ, որում ոտիսագանին մեկ օղագը գհանտիսանա հնչակյան 20 գախաղանները, որոնց հավաքական նահադագության 101 ամյակը գնշենք այս հոգեբարար հանդիսության ընդմեջ են։ Ամբողջ 9 ամիս պանդին դարաբալից կյանքը ապրել է ու դանչվել է ետք, գսկսի 20-ներու թադավարությունը բادرազմական ադյանին առջև։ Դեղի գունենան հաջորդական 7 նիստեր։ Նիստերուն ընթացքին փարամազ ու ընկերք գծուցապերեն հանթուք ընկեցվածք, մերժելով ադյանին գողմե հարուցված ամպաստանությունները հայ ժողովուրդի ու հնչակյան գուսակցության հանդեպ։ Ամեն այնտեղ մահը մի է, մարդ մի անգամ դիտմերնի, բայց երանի, որ իր ասկին ազատության գզողվի։ Բավական է նշել, որ պարամազ հայ հեղափոխականը քիրքին 4-րդ հրադարագությունը սպարած է և այդ քիրքը 2015-ին Թուրքիո մեջ անագնգալ վաճառք արձանագրած 10 քիրքերուն շարքին էր։ Լույս տեսած է Թուրքիո ցախեն թիմանկարներ անունով քիրքը, որուն առաջին թեմքը կնկատվի պարամազը։ Այս բաժինը ավարտելու համար կմեջբերեմ Պարամազ քիրքին քրախոսականներեն ուր գսվի։ Հայոց ցեղասպանության հետևանքով այս երկիրը գործընծուց մտավորական մշակութային մեծ հարստություններ։ Անոնց շարքին մեծ վնաս գրեց ընկերվարական շարժումը, որ մնաց առանց հաստատուն արմատներու։ Այսօր 100 տարի ետք քիրքը անցյալ տարի լույս տեսավ, գահայտնաբերենք, որ մեր երկրի հարաճաթիմական և համամարտկային քաղաքապարներու հարաճամարտիկները եղած են հայ հնչակյանները, պարամազները։ Հայրենիքը մնայուն է, իսկ իշխանությունները և վարչագարքերը քնայուն են։ Ինչպես երեք, այսօր ևս մենք բարտավոր ենք ըլլալ հայրենիքի և ժողովուրդի կողքին։ Իսկ իշխանությունները մենք կնկատենք մեզի մոտիկ, այնքան ժամանակ, որ անոնք կզարայեն ժողովուրդին և գաբահովեն երկրի տնտեսական և ընկերային զարգացումը։ Երբ կսենք տնտեսական զարգացում, հստակորեն նկատի ունենք հասարակության մեծ շերտին տնտեսական և ընկերային զարգացումը։ Անհատներու միլիոններուն գրկնաբատկումը մեզի համար չի նշանակել, թե Հայաստանն է որ կզարգանա։ Հայաստանի փառքավաճման ցուցանիշը մենք կնկատենք ժողովրդի կենսամագարտակի բարձրացում,
արդակախտի գասեցում, նոր աշխատատեղերու ստեղծում եւ այլն։ Խոսքս հաջող կփակեմ 20 նահատակներեն երդասարդ Քեղան Վանիկյանի ցանկի նպատակին շուրջ քրած հոդվածեն փոխարությամբ ուրգսե։ Ցանկը նպատակ ունի եւ այդ նպատակը մարդու բարձրացումը եւ գադարյալ երջանկությունն է։ Ես կուզեմ մտնել անօթությունը չորցած գուրցքին տակ, այնտեղ մրափող արյուզին փաշերը թափտալու համար։ Ես կուզեմ մտնել արցունքոտ մորաճկերուն մեջ, այնտեղ գացկոցկլդող հուրը փոցավարելու համար։ Ես կուզեմ կորձ ունենալ աշխատող բազուկներուն հետ։ Անոնք են կյանքի երջանկության աղբյուրները։ Ահա իմ փիլիսոփայությունը։ Ահա մեր փիլիսոփայությունը, ահա հնչակյան գուսակցությունը, գեցե հայ ժողովուրդը, գեցե ազատ անկախ ընկերվարական միացյալ Հայաստանը։ Ես բարդ կուզեմ տալ Աստծո, որ այսօր մենք կդոնախնդենք մեր երկրի անկախության 25-ամյակը։ Դարետարսները միայն առիթներ են, որպեսզի մենք վերահաստատենք մեր ուխտը։ Այն 25-ամյակը, որ ձեռք բերվեցավ դարձյալ մեր ժողովրդի զավակներեն հրաշք, նվիրյալ ազատամարտիկներու արյանքն։ Ազատամարտիկներ, որոնք չմտածեցին, որ իրենց հետին ունին ընտանիք զավակներ, իրենց կյանքը զոհաբերեցին, որպեսզի այսօր մենք ձեզի հետ ունենանք մեր անկախ եւ ազատ Հայաստանը։ Հոկտեմբեր 9-ին հայ ընտանիքի օգնության ծառայության գրասենյակը կազմակերպած էր Կոհապանության օրվա առիթով ջաշի սպասարկություն հատկապես Սուրիայեն նոր ժամանող հայրենագիցներուն համար, որոնք առաջին անգամ լալով Կանադայի մեջ մասնակցեցան այս տոնագադարության։ The purpose of today's gathering is twofold. Firstly, to integrate our Syrian-Iraqi newcomers into our new community by introducing them to Canadian traditions and values. And secondly, to allow these very same Syrian-Iraqi newcomers to express their gratitude to Canada for opening its doors and letting them find peace, shelter, and dignity in this our wonderful, generous country. Thank you, Canada! I am just here as the Mayor of Toronto to tell you, those of you especially, who have come from circumstances it would be hard for us to understand here in Canada, to join us here in Canada, and how welcome you are here in Toronto, and how much it is our privilege to have you here, and to say as well a sincere word of thanks to the Armenian community, because they have done a magnificent job in this city at welcoming
people who have been fleeing the circumstances in Syria and in Iraq in some cases, and I could just say to them that we are proud of your contributions, which don't surprise us because you've always been that way as contributing citizens and people who want to make a difference and want to help others. Our city would not be what it is today were it not for the contributions made day in and day out from people who have come from other countries fleeing persecution and fleeing violence as refugees, and then they come here and they put their talents to work. They're given a little bit of help by people like the Armenian Community Volunteers, and they are among our best citizens, our most contributing citizens, our most successful citizens. I just say to you on this very special day, and it is a special day as Rita said, on our calendar where we give thanks for the fact we can live here, the fact we can eat, the fact that our children can go to school, that we get health care, and that we just have opportunity and freedom. That it is a day on which we can also give thanks that you are here and that we are so blessed to have you in our city and in our country. And on top of that, and most especially, to say thank you to all the volunteers in this room, Rita and the entire team of people who make me very proud to be the mayor of this city and to be very proud of being the mayor of a city that includes a wonderful, generous, open-hearted Armenian community and people of faith and family who do so much to make our city better every day. Thank you very much. On behalf of the Parish Council and the faithful of Holy Trinity Armenian Church, I would like to take this opportunity to express our deepest gratitude to the Canadian federal, provincial, and municipal governments for welcoming thousands of refugees to this bountiful and peace-loving country. Dear members of the Armenian Family Support Services, I express the assurance of my deep and lasting gratitude and appreciation for being present when you were needed to help. Special greetings to our newcomers, dear families and friends, to this traditional Canadian Thanksgiving luncheon. On this special day, I extend my heartfelt prayer. Heavenly Father, we thank you for the food and remember the hungry. We thank you for friends and remember the friendless. We thank you for freedom and remember the enslaved. May these remembrances stir us to service. May your gifts to us be used for others. Amen. As you know and have heard, Thanksgiving is a very special time in Canada, and it has been for many, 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 many years. It's an opportunity for us to give thanks for the blessings that we have and to bring us closer to our families and our friends. So it is very, very fitting that the Armenian Family Support Services has chosen this time of year to gather you all together and to bring us together as one big family. I think it's so appropriate, and I want to say thank you to the Armenian Family Support Services. And I know that many of you have come from very far. I've talked to people who have come from Barrie, from Kingston, and from all across this wonderful province. And I want you to know that the community spirit that you see is real. It is very real. This is what it means to be part of Ontario. It is what it means to be part of Canada. It's people coming together from all different backgrounds, all different faiths, and all different communities, living together as one community, as one Ontario. Thanksgiving in Canada follows a long and honorable refugee tradition. My own ancestors came here from Ireland, and as they came across the Atlantic, they died like flies. It was a 6-week trip on a wooden sailing boat, and there are literally thousands of graves on Anacostia Island, and there's even a memorialization of how the Irish immigrants came to this country and have contributed. So you are actually just the latest installment in how this nation got built, which is a nation of refugees and immigrants. And so it's my privilege on behalf of the federal government to welcome you. And I hope that you feel free to access my office and indeed Mitzi's or the mayor's office if in fact you have any issues that you feel need to be addressed.
So welcome, happy Thanksgiving. I would take this moment to thank the Armenian Family Support Services for all the work they are doing. I want to take this opportunity to welcome our brothers and sisters from Syria, from Iraq to Canada. Thank you for calling Canada your home. Canada is a country made up of immigrants, refugees. Whether we immigrated 100 years ago or 100 days ago, we are all Canadians, and I think we should be proud of that fact. So I welcome you all, and I hope we will have lots of Thanksgivings to celebrate together. And I will close this with what our Prime Minister, Right Honorable Justin Trudeau, said recently at the UN Summit. We are Canadians, and we are here to help. Thank you. Համասկային հայ գրթական եւ մշակութային միության քլացոր մասնաճյուղի քրատարան քրադարածի հանձնախումբը հոկտեմբեր 2-ին Հայգետրոնի Հարություն Մանուկյան քրատարանի մեջ ներկայացուց Goodbye Aintura, a memoir of the Armenian Genocide քիրքը։ Հեղինակ Քարնիկ Փանյան։ Քիրքը ներկայացուց հեղինակին Թուստրը Հուրիփանյան Բոյամյան, որ հրավիրված էր Watertown-ին։ Ինչպես արդեն շատոնց հայտնի է, հայկական ցեղասպանության վերաբրողներու ֆիզիկական ներկայության նվազումը շատոնց իր աստեցությունը ունեցած է մեր անհատական եւ հավաքական հիշողության վրա։ Ահավասիկ, թե ինչու եւս կարեւոր է Goodbye Aintura-ի նման հուշերը, որոնք կպահպանեն անհատական փորձառությունները ցեղասպանության վերաբերյալ։ Անհատական փորձառություններ, որոնք կովի քալով կներկայացնեն մեր հավաքական պատմությունը եւ լավագույնս գարդահայտեն ցեղասպանության իսկական դեվական հետևանքները, ցավերը եւ գորուստները։ Ցեղասպանութենեն վերաբրողներու սերունդը նամանավանդ որ փածած փոքրերու, որ իր աբրած բոլոր դանչանքներուն հանդերձ գրծավ Փյունիկի նման բարձրանալ պատմական Հայաստանի մոխիրներեն։ Իր ուսերուն գրած հայ ժողովրդի մշակույթի, լեզվի եւ ֆիզիկական կոյադևման սոսկալի ծանր բարդականությունը։ During harvest, donkeys would carry our produce to the markets. The fruit pickers, who were usually Turks, would work from dawn to dusk. In the evenings, they would return to their homes with a basket of assorted fruit in their hands, the perk of their job, an extra privilege granted by my grandfather. The orchids produced enough to reward everyone with plenty. My grandfather's gardens belonged to the entire extended family. Almost every day, this or that group of relatives would take a stroll through one of them. They would pick the ripened fruits and chat while their happy children played. My friends and I would compete to see who would collect the most tree sap, which seeped out of the trunks. We would eat it and would stick to our tongues and the roofs of our mouths. I remember the taste exactly. I liked it more than anything else in the world. The boys were pitilessly subjected to the falacha when caught stealing, but they were so hungry and so in love with life that even the menace of the beatings could not discourage them from taking the risk. This was a battle against death. The pangs of hunger were so terrible that some boys resorted to desperate measures. They ate paper, drank ink, and swallowed dead flies that they found around the courtyard. We were basically becoming feral, performing acts that would have nauseated us when we were still back at home with our families. For 2 years, we lived like this. The youngest of the boys in the orphanage were about my age. We had spent 2 formative years in hunger, misery, fear, and pain, and we had become disillusioned, cynical, and emaciated. We had not yielded a single inch. We had kept our faith, our language, and our identities intact. 1915-ին, ինչպես ուրիշներու բարակային, հայրը գդանեն փանակ եւ մայրը բզիկներով, մեծ հայրը բոլորը ուրեմն կբռնեն դեղահանության ճամփան։ Երբ կհասնին Սուրյո անաբադը համա, այնտեղ ուրեմն իր աչքին առջև գմերնին կգոսնցնե իր մայրը, իր փոքրիկ
2 տարեկան քույրը, 3 տարեկան եղբայրը եւ մեծ հայրը, որ արդեն տարիքոտ մեկն էր, գորոշեց ինքը այնտեղ փոքրիկ որբանոց մը գա եղեր, համայի որբանոցը, որը բադվելիմը գվարե, եւ գտանե ուրեմն այդ բադվելին գհանցնե հայրս։ Հայրս գտնված է 4 տարբեր որբանոցներու մեջ։ Հազիվ այնտեղ ուրեմն կանիմը ամիս մնացած Ջեմալ Փաշան, որ Օսմանյան զորքերու հրամանատարն էր Լիբանանի եւ Սուրիո, որովհետեւ այն ժամանակ Լիբանանի եւ Սուրիան Օսմանյան գասության հրամանատարության տակ էր, գորոշե հայ որբերը հավաքել։ Այն որբերը, որոնք 12 տարեկան են փոքր են, որովհետեւ անոնք, որոնք արդեն 12 տարեկան են վերեին, անոնց արդեն վերջի եկած էր, սպանած էին, կամ մահացած էին, եւ գմտածեր, որ փոքրերը պիտի գարենան թրկացնել։ Եվ ուրեմն համայեն կփոխադրեն որբերը, կհավաքեն մոտ 1200 որբեր, անտուրա։ So my father stayed in that orphanage from 1915 to 1918, 1919. The last 6 months, he couldn't take it anymore. It was so cruel, the treatment that they received, that he and another group of orphans, very young, 8 years old, 9 years old, they escaped from the orphanage and they ended up in the woods where they stayed for 6 months. When they returned to the orphanage, to their amazement, the Turks were leaving. It was the end of First World War. The Turks had lost the war, and they were leaving Lebanon to go back to Turkey. So for one day, these orphans were left on their own. It was total chaos. Հիմա պիտի հարցնեք, թե գլխավոր նպատակը ինչ էր այս քրքի թարգմանության, 3 պատճառներ. The reason I wanted this book to be translated into English are the following. First, I wanted to honor my father and all the fellow orphans, his fellow orphans. Second, I wanted this story, which was not well known as Turkification, Batmutiuna, which was not well known. I wanted it to be known by a wider audience and by historians. And third, to contribute to our demand for justice, reparations. Որովհետև ամեն պատմություն կարևոր է։ Հայաստան համահայկական հիմնադրամի դարեկան հանքանագային ճաշկերույթը նվիրված Հայաստանի և Արցախի հանրապետություններու անկախության 25-ամյակին տեղի պիտի ունենա գիրակի հոկտեմբեր 23-ին ժամը 6-ին Հոփենեթմենի Ալեք Մանուկյան մշակութային կենտրոնին մեջ հովանավորությամբ Կանադայի մոտ Հայաստանի հանրապետության տեսփան Նորին քերազանցություն դիար Արմեն Եգանյանի Օրվան փանախոս Նորին քերազանցություն բարոն Գրիգոր Հովանիսյան Ամերիկայի Միացյալ Նահանգներու մոտ Հայաստանի հանրապետության տեսփան Դոմսերու համար թիմել Հասմիկ Քյուրդյանին Հոմենեթմեն Կանադայի շրջանային 46-րդ մարզական խաղերը տեղի պիտի ունենան Քեմբրիջի մեջ նոյեմբեր 25-ին 27 շաբաթավերջին կազմակերպությամբ Հոմենեթմեն Քեմբրիջի Այս արդիվ պիտի գայանա հաղթանակի բարահանտես մասնակցությամբ համբավավոր երկիչ Հարութ Փամփուկչյանին Դոմսերը ապահովել կապվելով քույրեր Ցոլեր Մգրտիչյանին Զարաքելյանին կամ Թամար Մինասյանին Նույն արդիվ նաև կազմակերպված է մեծ վիճակահանությունը, որուն բարգևն է BMW X3, Դոմսերու համար կապվել եղբայր Սամսոն Քահքեջյանի հետ։ Հավելյալ դեղեցությունները ստանալու համար հաջեցեք այցելել Հոմենեթմեն Քեմբրիջի Facebook-ի էջը։ Քաշապատ Թարսյալ ցեզ դեսնելու հույսով կփակենք մեր այսօրվա հայտակիրը։ Ձեր զանուցումներուն համար գրնակ թիմել հետևյալ եջ նամակի հասցեին ցտեսություն։